Լսեք, նախ ես կուզենայի հատուկ ընդգծել մեր պաշտպանական թիմի կատարած իսկապես գերազանց աշխատանքը։ Դուք բոլորը ականատես եք եղել այդ աշխատանքին, դուք նաև հնարավորություն ունեք ունենք համատելու պետական մեղադրողի անցյալ նիստին եղած կծկտուր ելույթի հետ և տեսնել, թե ինչ պրոֆեսիոնալիզմ է դրսևորել մեր պաշտպանական թիմը և ինչքան հանգամանալի նա փորձել է իմի բերել այս գործի հետ կապված բոլոր այն հանգամանքները, որոնք ցույց են տալիս, որ առաջինը այս գործը բացարձակ քաղաքականապես մոտիվացված է, բացարձակ անհիմն է, բովանդակազուր կա, բնականաբար այս գործում բացակայում հանցակազմը և ընդամենը պետական մեղադրանքի, որը առաջնորդվում մատերիալ դեպքում իմ կարծիքով որոշակի պատվերով քաղաքական, նրա կողմից փորձվում է, այսպես ասած, լավ արտահայտություն օգտագործած մեր փաստաբանը, փազլը հավաքել, փազլը այսպես ասած պատկերացրեք ինչ նշանակում, գոյություն չունեցող մասերից, այսինքն չունենալով ապացույցներ, նրանք փորձում են ենթադրությունների հիման վրա ինձ մեղսագրել մի արար, որը բնության մեջ տեղի չի ունեցել և որը այս դատալսումները փարկացու, ինչպես է իսկ զբան է պնդում էինք, ապացուցեցին, քանի որ դատալսումների ընթացքում որևէ հիմնավոր ապացուց չհայտնվեց, նույնիսկ այն վականներից, որոնց վրա պետական մեղադրանքը այսպես ասած շատ մեծ հույսեր էր դնում։ Հիմա թե ինչա պետք ակնկալել այս դատարանից, ես չեմ ուզում որևէ կանխագուշակում անում, ակնհայտ է, որ դատարանը ես քաղաքական պատվերի մասակազմում և եթե այս դատարանը արդարացնող որոշում չընդունի, ես չեմ ուզում ասեմ ինքը ինչ կանի, բայց եթե չընդունի արդարացնող որոշում, մեր հանձնարարությունը նրանում է, որ մենք կգնանք բոլոր ացաններով, ընդհանուր մինչև մարդու իրավունքների եվրոպական դատարան, որպեսզի ապացուցենք, որ այս գործում չկար հանցակազմ, չկար հանցանք և չկար որևէ կողմի մեղք, բացի գուցե իդեպ Թորնիկ Ալեյանի և իր սադրանքը այս ուղորդած մարդկանց մեղքից, որոնք բոլորը փորձել են այս ամեն ինչը ներկայացնել որպես հանցագործություն և մեծ վնաս են հասցրել ինձ, իմ հանրային հեղինակությանը, իմ գործարար հեղինակությանը, դա բերել է 3.5 ամիս ազատազրկման, որը բացարձակ ապօրինի ազատազրկում էր և այլ։ Այդ հանցակազմը իրականում կա և իհարկե գուցե դա ամեն ինչ արագ չլինի, բայց մենք ամեն ինչ անել ենք, որպեսզի այն մարդիկ, որոնք այս տեսան ինձ ապօրինի քրեական հետապնդմանը ենթարկել և շարունակելու են փորձել ենթարկել, իրենք ի վերջո դրա համար պատասխանատվություն կրեն, որովհետև մեր պետությունում չպետք կա լինի այնպես, որ պետական լծակները ինչ-որ մի խմբակ օգտագործի մարդկանց ապօրինի ազատազրկելու, մարդկանց ապօրինի նսեմացնելու, նրանց հեղինակությունը ոչնչացնելու համար։ Նշեցիք խմբակ ապօրինի գործողություններ, ակնհայտ է, որ նաև ձեր քաղաքական գործունեությունն այսպես թիրախավորվում այսպիսի մեթոդներով, արդյոք հնարավոր է ճնշել պայքարը կամ ընդդեմ իշխանությունների ձեր բազմաթիվ հայտարարությունները արդյոք սրանից կփոխվեն։ Ես կարծում եմ, որ ձեր հարցի պատասխանը դու գիտեք, ոչ հնարավոր չի և ես ընթացքում էլ հնարավոր չի եղել, դու գիտեք, որ ամառվա ընթացքում և մինչև 3 օրը մենք զբաղված ենք հայակվել քաղաքացական օրենսդրական նախաձեռնությամբ, ես զուգահեռ ստիպված էի ժամանակի զգալի մասը հատկացնել այս դատապրոցեսին, ինչ ասաց, որ անցյալ տարի 2.5 ամիս անցկացրել եմ կալանավայրում և որևէ կերպ դա մեր քաղաքական գործունեության վրա չհանրադարձավ, եթե հանրադարձավ, ապա ուղիղ հակառակ իմաստով, էլ ավելի ուժեղացրեց մեր վճռականությունը։ Եվ այս իշխանությունը չպետք ակնկալիք ունենա, որ որևէ կերպ մենք կարողա մեր քաղաքական գործունեությունը ճնշի։ Առավելովս հիմա, որ մեր քաղաքական գործունեությունը արդեն ինստիտուցիոնալ բնույթ է ստացել, և եթե ես նույնիսկ լինեմ կալանավայրում, նույնիսկ ես զոհ եմ ես ամեն ինչի արդյունքում, կարծում եմ իմ գործընկերները քաղաքական պայքարը շարունակելու են և ավելի մեծ թափով։ Այս համատեքստում նաև կցանկանայի անդրադառնալ իշխանական ուժերի կողմից դիմերում տարվող քաղաքականությանը, փաստացի այսօր Ալավերդու քաղաքապետը ընտրված անվստահության արդյունքում աշխատանքից ազատվում է, մենք ունենք Մամիկոն Ասլանյանի գործը, իդեպ այսօր հենց դատականիստ կա, արդեն այսինքն այս իշխանության գործի քակազմը հասել է դիմերին և վաղուց, ինչ սպասել հետո։ Ես կարծում եմ, որ մենք պետք է սպասենք այն լավորվան և ոչ մենք սպասենք բերենք այն լավորը, որ բոլոր նրանք, ովքեր այդպիսով մեր երկրում խաթարել են ժողովրդի իրավունքը, որովհետև դիմերում ժողովրդի կողմից ընտրված ընտրյալներ են, չէ՞, ավականու անդամները, այդ ավականու անդամները քրեական հետապնդման են ենթարկվում, այդ ավականու անդամները շանտաժի են ենթարկվում, նրանց փորձում են նրանց վրա ճնշում գործադրելով իրանց թիմերից օգել, ոնց որ դա տեղի անունեմ այսօր Ալավերդում։ Ես ուսում եմ, որ կգա այն օրը, որ բոլոր են մարդիկ, որ այդ հակօրինական գործունեությամբ են աշխենքել, իրանք կհայտնվեն նույն վայրերում։
Հենց էտա պետք սպասել եւ մեր գործողություններով իմիջից պետք է այդ օրը մոտեցնել։ Եթե մենք պարզապես նստենք սպասենք, այս ապօրինությունների շարունակը կշարունակվի։ Մենք պետք է պայքարենք եւ հասնենք նրան, որ մեր երկրում իրական օրինականություն հաստատվի եւ մարդիկ իրենց քաղաքական հայացքների համար այսուհետեւ երբեք հետապնդման չեն դարձնում։ Պարոն Չալաբյան, այնուամենայնիվ տեսնում ենք հայակը քաղաքացիական նախաձեռնությունը ազգային ժողովում գնաց լիագումար նիստերի քննարկման այսօր ավարտում է ձեր դատական գործի լսումները, մյուսում լինելու է վճիր, ինչ եք կարծում, ունեք մտավախություններ, որ կփորձեն ձեզ կալանքի տանել, լրացնելու ձեզ, որպեսզի հետագա գործողություններ շարունակեք կայակը։ Եկեք երկու բան իրենց բաժանենք, էլ ինձ կալանքի տանել եւ ինձ լրացնելու։ Ինձ կալանքի կարող են փորձել տանել, իսկ լրացնել չեն կարող։ Եվ ես ձեզ հիշեցնեմ նաև, որ երբ որ անցյալ տարի ես գտնվում էի Կալանավայրում, դա ոչ միայն չբերեց իմ լեռելուն, այլ ընդհակառակը ազատ ժամանակ ստանալով, ես էլ ավելի ինչ-որ իմաստով ակտիվ հանրային գործունեությամբ սկսեցի զբաղվել իմ փաստաբանների միջոցով պարբերաբար, հոդվածները ուղարկում եմ այլը, լրացնել հնարավոր չէ, նույնիսկ իմաստով, ոչ միայն Կալանավայրի միջոցով, նույնիսկ սպանելու միջոցով լրացնել հնարավոր չէ, որտեղ մարդու գործը շարունակում ապրել։